օժնության պայմանները դեկտեմբերի 17 Հիսուս սիրում են քեզ տեսնում են որ ամեն ինչ ծրագրված է քո կողմից եւ հرجվում որ կարող ենք տեսնել ու հասկանալ այս իրողությունը դու គիրոք ուրախ եղեք այն բանի համար որ ինն բաժինն ունեն սքանչելի ու բազմաթիվ առանձնահատկներ ունեն իմ թակավորության անթամները եթե ես ասացի իմ հոր մասին որ նա իր արեքա գծակեցնում է ճարերի ու բարիների վրա Եվ անձրևի ཐապում արթարների ու մեղավորների վրա պետք է հասկանալ, որ խոսքը վերաբերում է մյութական ու աշխարային օրնություններին։ Չեմ ուզում ասել, որ հավատացողը ու անհավատը նույն վերաբերմունքին կարող են արժանանալ։ Այդ բարձրապես հնարավոր չէ։ Այո, կարող եմ անձրև դราม ու աշխարային բարիկներ երկու կողմին էլ հավասարապես ճաշքել, բայց թակավորության օրնությունը հավասարապես տալը անհնար է։ Սրան շնորհումը մեծապես կախված է որոշակի պայմաններից իմ հետևորդները երբեմն չեն հասկանում այս բարձր ուղությունը բայց այս կարելի է հասկանալ եթե հիշեն ինքն վերջին պատգամը որ հաջորդեց այս խոսքին ուստի դուք կատարյալ եղեք ինչպես ձեր երկնավոր հայրն է կատարյալ ձեր ցերսերն ու հաշկացողությունը ձեր մտածումները ու վերաբերմունքը ամեն ինչի վրա հավասարապես ճաշքենը իրող անհնար կլինի բայց աշխարհային բարիքները հավասարապես باشղել կարող եք նաև դուք ինչպես իմ հայրն է անում ամեն ինչ պետք է անեք սիրով ու ճշմարտության հոգով